Այսօր խոսելու ենք սովորական և GOV տեխնոլոգիայով արտադրված մոդուլի տարբերությունների մասին։ Ի տարբերություն սովորական մոդուլի, GOV մոդուլը ունի թաղանթ, որը պաշտպանում է քերթվածքներից, վնասվածքներից, նաև փոշու ներթափանցումից։ GOV մոդուլը խորհուրդ է տրվում տեղադրել այն դեպքերում, երբ տարածքը հեշտ հասանելի է մարդկանց և մեխանիկական վնասվածք ստանալու հավանականությունը մեծ է։ Ինչպես տեսնում եք, սովորական մոդուլի դեպքում վնասվել են պիքսելները և պատկերը լիարժեք չէ, ինչը չի ասի GOV մոդուլի մասին, որտեղ պատկերը աշխատում է լիարժեք և վնասվածքները չեն երևում։ Արտաքնապես սովորական էկրանը ու GOV էկրանը իրարից ոչնչով չեն տարբերվում, սակայն կա մի տարբերություն։ GOV էկրանի դեպքում այն կարող եք սրբել և ոչ մի պիքսել չի վնասվի, ինչը չեմ կարող ասել սովորական էկրանի դեպքում։ Եվ ի վերջո, GOV տեխնոլոգիան նորարարական լուծում է, որը ապահովում է պաշտպանություն, հուսալիություն և իհարկե բարձր որակ։